հաշվի առնելով նաև այս պահին իմ կարգավիճակը, որը այդքան էլ որոշակի չի, դատավոր եք թե ոչ։ այո, դեռ չգիտեմ, դատավոր եմ։ Ըստ միեդի դուք դատավոր եք, չէ՞ դեռ։ Ըստ Բարձրագույն դատական խորհրդի որոշումների հետևյալ իրավիճակն է։ Բարձրագույն դատական խորհուրդը վերացրել է իր նախկինում կայացված առնվազն 2 որոշում, որով իմ լիազորությունները դադարեցվել էին, այսինքն չկան այդ որոշումները, որոնցով դադարեցվել էին։ Ինքը Բարձրագույն դատական խորհուրդը նշանակել է նոր քննություն, բայց հստակ թե բանավոր առաջին իսկ նիստում պահանջված, թե հետագայում գրավոր միջնորդությունների միջև այսօր մենք պատասխանը չունենք, թե կոնկրետ ես այս պահին դատավոր եմ, թե դատավոր չեմ։ Հիմա ես փաստաբանական գործունեությամբ եմ զբաղվում վերջին առնվազն 1 տարին։ Ինձ այդ հարցը շատ կարևոր էր, եթե ես դատավոր եմ, արդյոք կարող եմ զբաղվել փաստաբանական գործունեությամբ։ Միգուցե հասկանալի է, որ այս պահին ինձ ոչ մեկ պատմուճան չի տալու, դատական նիստերի դահլիճ չեն տալու, գործեր չեն մակագրելու, քանի դեռ վերջնական որոշում չի կայացվել, օրինակ։ Բայց նույն այդ կարգավիճակի հետ կապված ես այդ հարցը առաջինից դատական նիստից բարձրացրեմ, թե ես կարող եմ փաստաբանական գործունեությամբ զբաղվեմ, կա համապատասխան արգելք։ Դեռևս դեկտեմբերին խոստացան պատասխանել հունվարի առաջին իսկ դատական նիստում։ Առաջին իսկ դատական նիստում նշեցին, որ ինչ ուզում ես արա, մոտավորապես այս սահմանումով, այս բառերով։ Դա ինչ է նշանակում։ Դե մենք էլ ենք փորձում պարզել։ Համապատասխան գրավոր միջնորդություններ ներկայացրեցինք, ընդհանուր թե արդյոք կարող եմ հրաժարական տալ, կարող եմ արդյոք հիմա ընդհանրապես կարգավիճակը պարզաբանեք, ես հասկանամ ինչ է տեղի ունենում։ Բարձրագույն դատական խորհուրդը ԲԴԽ-ն պարզաբանեց, որ պետք է դիմեմ իրենց որպես վարչական մարմին, այլ ոչ թե որպես դատարանի, որտեղ Բարձրագույն դատական խորհուրդը երբ որ կարգապահական վարույթներ է քննում, ինքը հանդես է գալիս որպես դատարան։ Ասացին դիմի որպես վարչական մարմին, դիմեցինք որպես վարչական մարմին, այնտեղից էլ պատասխան ստացանք դեպարտամենտից, որ մեր հարցերին չեն կարող պատասխանել։